մենք դեկտեմբերի 6-ից այսպես թե այնպես հայտնվել ենք նոր իրավիճակում։ Եթե բնականաբար Աստված մի արած է ոչ լինի, ապա պետք է շարունակվի այն իրավիճակը, ինչ որ գոյություն ունի, դրանից բխող տխուր հետևանքներով մեր համոզմամբ, որտեվ սա ուղղակի ենթադրում է, որ 17 թվականին նորից պետք է իշխող քաղաքական ուժը հեշտությամբ ունենա մեծամասնություն ազգային ժողովում, եթե անգամ 18 թվականին ընդդիմությունը անգամ, որ նպատակ ունի նախագահական ընտրությունները դարձնել իշխանապողության առիթ, ընդդիմությունը կամ ոչինչ ճամբարից, ավելի ճիշտ կլինի ասել, որևէ մեկը դառնա նախագահ, մեր համոզմամբ երկրում որևէ բան չի կարող փոխվել, որտեղ մենք ունեցել ենք արդեն փոփոխություն նախագաների 3 եւ նույն խնդիրները, որոնք տարիներ շարունակ կուտակվել են բոլոր 3 նախագաների ժամանակ էլ։ Ամեն մեկի ժամանակ ինչ որ իր չափով, մի քիչ ավել, մի քիչ պակաս, բայց հիմնական հարցերը չեն լուծվել եւ այսօրվա առաջացած ծանր վիճակը, որ տարբեր մակարդակներում է դրսևորվում, քաղաքական, տնտեսական, սոցիալական, մեր խորին համոզմամբ համակարգային ճգնաժամի արդյունք է։ Եվ այդ համակարգային ճգնաժամը, եթե մենք չկարողանանք հաղթահարել համակարգը փոխելով, նոր եկող 4-րդ նախագահն ըստ էության միայն պետք է տարբերվի մյուսներից իր շրջապատի փոփոխությամբ, փոխվելու է շրջապատը, ոչ թե փոխվելու է իշխանությունը։ Եվ մենք սա տեսել ենք նաև նախորդ նախագահների պարագայում։ Եվ ուրեմն ինչ որ լուրջ բան ակնկալել այս ոչի արդյունքում մենք բնականաբար չենք տեսնում, ուրեմն մնում է մեկ ճանապարհ, իսկապես մեր համոզումով ենք դա մենք ասում, երկար տարիների մեր փորձով, հենց Հայաստանի անցած ճանապարհն ուսումնասիրելով, որ այոն է, որ դուր է բացում իրական փոփոխությունների, դուր է բացում բոլոր այն հարցերի, խնդիրների կուտակված լուծման, որոնք որ այս համակարգի պատճառով են առաջացել։ Ուրեմն ես իսկապես ուզում եմ, որ մեր ժողովուրդը այդ լուրջ գիտակցմամբ մոտենա այս քվեարկությանը դեկտեմբերի 6-ի, ակտիվ լինեն եւ գան իրենց վճռական այոն ասեն, ինչպես դա դաշնակցությունն է կոչանում եւ դիմում ժողովրդին, որ դա անեն։ Վստահեն նաեւ այն քաղաքական ուժին, որ իսկապես երևի թերևս քիչ քաղաքական ուժերից է, որ հենց կուսակցություն է իրական, ունի երկար տարիների պատմություն եւ մենք մեկ օրում չի որ որոշել ենք, որ այս համակարգն է ճիշտ։ Մենք առաջին իսկ պահից անկախության գտնում ենք, որ Հայաստանը պետք է խորհրդանական կառավարում ունենա, որպեսզի կարողանանք կոլեգիալ ղեկավարմամբ հավասարակշռված իշխանություն ունենալով առաջ գնալ։ Դժբախտաբար մեզ չլսեցին, 91 թվականից որթե գրվեց նախագահական այս համակարգը, 24 տարի մենք այս նախագահական համակարգի մեջ ենք եւ 24 տարին լիուլի բավական էր, որպեսի համոզվենք, որ իսկապես այս ճարապարը սխալ էր։ 25 տարի ստեյության իշխանություն չի փոխվել, իշխանության գլուխը փոխվել է, բայց իշխանություն չի փոխվել։ Եվ այս ամենը հենց հիմնական մտահոգություններից մեկը մեր, որ չի կարող այդքան անսխալական որևէ իշխանություն լինել, չկա աշխարում այդպիսի դեպք, մանավանդ երբ որ անցումային ժամանակահատված ապրում տվյալ երկիրը, դա հնարավոր չի, որ այդ 25 տարի անդադ անսխալական մնաս, ուրեմն ընտրությունները նորմալ չեն, ուրեմն հնարավոր չի լինում ընդհանրապես իշխանապողություն իրականացնել, այդ մեխանիզմները չեն գործում, սա է իրականությունը։ Եվ ուրեմն դաշնակցության մոտեցումները միշտ նույնն են եղել գաղափարական առումով եւ 125 տարին ապացուցել է, որ իսկապես շեղումներ լուրջ մենք մեր ծրագրերից, գաղափարներից երբեք չենք ունեցել։ Բայց նաև ասում եմ, նորմալ եմ համարում, որ մարդիկ անդադ դժգոհ են, որտեվ դաշնակցությունը միշտ նրանց ճանապարհին կանգնած է եղել, որտեվ ուզեցել են ինչ-որ մի նոր բան ասեն, տեսել են, որ արդեն դաշնակցությունը դրա մասին ասում է, ուզեցել են ինչ-որ մի հատ լավ ծրագիր առաջարկեն, տեսնում են, որ դրանից առաջ դաշնակցությունը դրա մասին խոսել է, ուզում են ինչ-որ պայծառ կերպարներ իրենց կուսակցություններից բեղեն հանեն, ցույց տալու համար, որ օրինակելի ինչ-որ դեմքեր ունեն, տեսնեն, որ դաշնակցության կեսի-կեսին չեն կարողանում հասնել, որտեվ շատ հեռու պետք չի գնալ։ Հիշեք, մենակ դաշնակցության պլեյադան 125 տարիների, Արամ Մանուկյան, Սիմոն Վրացյան, Քաջազնունի, ճիշտ չի լինի, եթե
քո առաջացած նպատակները, խնդիրները, օրվա իշխանությունները լինի, թե որևէ մեկը լինի, ընդունում է, դու հրաժարվես դրանց իրականացումից։ Սա հաճախ նմանվում է հենց այն ոչի ճամբարի այն մասին, որ երկար տարիներ ձգտել են խորհրդարանական համակարգ լինի, համամասնական ընտրակարգ լինի, ընդդիմության տեղերը մեծանան, բայց հենց դրա տեղը գալիս է, ասում է, չէ, մենք այդ չենք ուզում, որովհետև Սերժ Սարգսյանն է նույնը ուզում։ Այսինքն շատ պրիմիտիվ մոտեցում է, չէ՞, Սերժ Սարգսյանն էլ այդ պրիմիտիվիզմը տեսնելով այնպիսի բան ասում, որ ոչ հասողները իրենք խոցելի դառնան իրենց հենց ոչի բացատրությունների մեջ մնալով։ Ուրեմն, իսկ եթե ասում եք, որ խորհրդարանական համակարգ ենք ուզում, բայց այն խորհրդարանականը, որ դուք եք առաջարկում, դա ընդունելի չի, ուրեմն բարի եղեք, բերեք ձեր պատկերացրած խորհրդարանական համակարգի նախագիծը։ Երկու տեղ տող չեք կարողանում հոդաբաշխ գրելով ամեղավոր։ Մասնագետներ եք ունենում, այսքան մեծ-մեծ խոսում եք, բնստեք մեծ նախագիծ գրեք, ամբողջական ներկայացրեք, ասեք մեր պատկերացրածը էս էր, սխալ եք դուք ներկայացրել, ոնց որ արել է դաշնակցությունը 95 թվականին, էլի տեսեք 20 տարի հետ գրանք, կտեսնենք նույն բանն է ասել դաշնակցությունը, խորհրդարանական համակարգ է ուզել և ներկայացրել է խորհրդարանական համակարգի նախագիծ, ոչ թե պարզապես ասել է, ես ուզում եմ անցնեմ խորհրդարանական համակարգի, բերվել է նախագահականի, կիսանախագահականի ես նախագիծը, դրան հակառակ մենք ասել ենք, ես մյուս նախագիծը տեսեք, ձեր ծայրից ծայր ամբողջական հոդվածներով գրված, որին հետո նաև քննարկման արդյունքում միացան մյուս կուսակցությունները, դարձավ հայտնի վեցյակի սահմանադրությունը։ Այսինքն հիմա ի՞նչն է շեղվել դաշնակցությունը։ Դաշնակցությունը առնվազն 20 տարի, 25 տարի, որ հետ են գնում, տեսնենք նույն բաներն ասել։ Ամբողջ զգացումով ես որը քաղաքականի չեմ